Բարո ձեզ։ Այսօր խոսալու ենք Core Web Vital-ներից, web-ում ընդհանրապես user experience-ի ու performance optimization-ից։ Մինչև սկսելը կուզեի ուղղակի մի քանի հարց տալ ձեզ։ Կան մարդիկ, որ աշխատել են optimization-ի վրա, web performance-ի։ Okay. Իսկ եթվում կան մարդիկ, որ այդ ընթացքում լսել են Core Web Vital-ների մասին։ Okay. Իսկ մի հատ JavaScript developer-ներ էլ մի հատ։ Okay, merci. Ես Armen-ն եմ, ինձ կարա գտնեք այս link-երով, email-ով կարա գրեք, եթե ինչ-որ հարցեր լինի այս talk-ի հետ կապված։ Pixart-ում եմ աշխատում, ոնց հասկացանք արդեն։ Այսօրվա իմ talk-ի մեջ աշխատել եմ շատ այնպես կոդային բաներ include չանեմ, բայց այն ինչի մասին խոսալու եմ, սա հիմնված է իմ ու իմ թիմի աշխատանքային փորձի հիման վրա։ Ստեղ Google-ի page insights-ն է, թե ոնց է գնահատում Pixart.com-ի rewrite եղած homepage-ը 94-100-ից, այսինքն կանաչ zone-ում ենք մենք հիմա, ու այսօր ինչ խոսալու ենք, դա մի մասն է նրա, թե ինչի վրա հիմնվելով ենք մենք հասել այս ռեզուլտատին։ Ընդհանրապես Google-ը ոնց է վերաբերվում մեր edge-երի user experience-ին, բաբշե core web vital-ները ինչ են, իրանցից ինչեր են ներկայացնում, ամեն core web vital-ի մասին տենց deep dive կանենք, ու ընդհանրապես ինչ լավ practice-ներ կան improve անելու համար այդ performance ու user experience։ Ստեղ մի անգամից եկեք Google-ի Search Console blog-ում այտենց առած մի հատ blog post-ի անդրադառնանք, հա, որ ասում է ինքը 2020 թվականի նոյեմբերին ա եղել, որ ասվում է, որ Google-ը 2021 թվականի մայիսից պատրաստվում է իր search-ing algorithm-ը փոխի, ավելի շատ հիմնվելով մեր page-ի user experience-ի վրա։ Բայց քանի որ այդ core web vital-ները հենց ուղիղ կերպով ազդում են մեր search engine-ի վրա, մի հատ եկեք define անենք բաբշե search engine optimization-ը ինչ է։ Ես ինձ փորձել եմ մի հատ շատ հասկանալի definition իրա համար գտնել։ Ինքը իրանից ներկայացնում մի հատ գիտություն, թե ոնց մենք կարանք մեծ search engine-ներին համոզենք, ոնց որ մեր page-ը ամենալավ լուծումն է searcher-ի համար, հա՞։ Մասնավորապես Google, Bing, Yahoo, այդպես մեծ search engine-ների համար։ Այս բան Google-ը ու առհասարակ Google-ի համար միշտ ցանկացած են սկզբի ժամանակներից կարևոր է եղել այն edge-ը, որ ինքը server-ը անում, այսինքն Google search-ից են մտնում այդ edge-ը, այդ edge-ը ունենան twin user experience։ Այսինքն ինչքան լավ լինի այդ edge user experience-ը, այնքան ինքը լավ արենք անելու էլի։ Այս բան ինքը 4 հարցի պատասխանելով է այդ ranking-ը անում։ Արդյոք մեր edge-ը mobile friendly է թե չէ, արդյոք safe browsing-ը offer անում, արդյոք HTTPS-ի տակ է եւ ազատ է interactive interstitial-ներից։ Հիմա այս 3-ին, այդ core web 4-ին ավելի շուտ ավելանում է եւս 3 մետրիկաներ, հա, որ հիմնվում է loading-ի, interactivity ու visual կայունության վրա։ Ու այդ core web vital-ները, այդ ամեն մեկը ունի իր տեխնիկական անվանումը, LCP, FID ու CLS։ Հիմա եկեք ամեն մեկի մասին մենք հասկանանք, ամեն մեկը ինչ է measure անում, ինչ է չափում։ Առաջինը հենց մեր largest contentful paint-ն է, ինքը ինչ հայերենից ներկայացնում, measure անում այն ժամանակահատվածը, թե երբ user-ը մտավ մեր edge, հա, այսինքն երբ URL-ը գրեց, enter արեց, մինչև այն պահը, երբ որ մեր edge-ի ամենամեծ content-ը render եղավ։ Հա, այսինքն ինչքան այդ ժամանակը քիչ լինի, ինչքան արագ render լինի մեր ամենա large content-ը, այնքան լավ է user experience-ի տեսանկյունից։ Ուստի մինչև 2.5 վայրկյան, եթե դուք կարող եք render անեք ամենամեծ content-ը viewport-ում, դուք կանաչ zone-ում եք։ Հիմա այս թե մի հատ վիզուալ պատկերացնենք էլի այդ largest content-ը, հա։ Ստե եթե տեսնում եք
ժամանակի նու երբ որ ասենք ինչ որ URL-ը գրեցինք, enter-ը սխմեցինք, մտանք, հա, ոնց է սկսում հերթով նկարել ինչ որ բաները, կանաչով highlight եղածները, դրանք հենց մեր viewport-ի largest content-ներն են համարվում, ու ստեղ իրականում այնպես մի տարօրինակ բան կա, որ եթե տենում եք փոփոխվում այն ժամանակի ընթացքում, հա, այսինքն edge-ը սկսես նկարել, մի հատ paragraph-ը նկարել, ինքնա համարվում largest content, հետո մի title, հետո նկար, ու իրականում սա համարվում է bad experience, որովհետև դինենց անենք, մեր largest content-ը չփոփոխվի, հա, այսինքն նենց load-ենք, հա, որ չփոխվի։ Տվյալ դեպքում ամենը recent-ը համարվել է այն largest content-ը։ Այսինքն Google-ը այդ մետրիկան, այնց նկարը երբ load եղավ, այդ ժամանակն է, այդ հատվածն է համարվելու LCP։ Հիմնական պատճառները, որ ազդում է largest contentful paint-ի այդ մետրիկայի վրա, դրանք դանդաղ server-ը response-ի ժամանակներն են, render blocking JavaScript ու CSS ունենալը, դանդաղ ռեսուրսների load լինելը ու client side rendering-ը։ Իս element-ներից, հա, օրինակ HTML-ի element-ներից, որ դրանց վրա ազդում են image element-ներ, video element-ներ, որ իրանց մեջ պարունակում են CSS background URL-ներով, հա, դրանք էլ են դրանց կարող վատ ազդեցություն ունենան մեր LCP-ի վրա։ Հիմա տնցելի բոլորի սայտն է, չէ՞, ու ցանկացած edge մտնում ենք, թեկուզ լրատվական կամ բան, առաջինից էս large banner, banner-ներ ենք տեսնում կամ ինչ-որ կարուսելներ, ու ոնց որ համարվում է, որ largest content-ները մեր edge-երում այսօրվա դրությամբ միշտ նկարներն են համարվում, հա, որպեսզի լավ LCP ունենանք, պետք է այդ նկարները optimize անենք, եկեք մի քանի տենց լավ տարբերակներ, տեխնիկաներ նայենք, բաբշե ոնց են optimize անում։ Առաջին տարբերակը, որ մի քիչ համել հակասական է, առհասարակ եթե կարակ critical չէ այդ նկարը դնելը, ավելի լավ է չդնեք այդ նկարը ու ձեր largest content-ը համարվի ձեր օրինակ title-ը կամ ինչ որ h1 ունեք, հա, բնականաբար ինքը ավելի արագ render լինելու ու ավելի նախընտրելի է, բայց օքեյ է, եթե որոշել եք նկար դնեք ու հնարավոր չէ այդ critical-ը մեր համար այդ նկար դնելը, եկեք հասկանանք, ոնց իրենց մի հատ optimize անենք։ Լիքը library-ներ կա, օրինակ ImageMin-ը, որ թույլ է տալիս այդ մեր նկարները compress անել։ Convert ենք անում նոր ֆորմատների, մասնավորապես WebP, AVIF, բայց այդ ֆորմատների convert անելուց մի հատ ուշադիր պետք լինենք իրենց browser support-ը, հա։ Այսինքն, հենց օրինակ WebP-ն, օրինակ Safari-ն support չի անում կամ նման ինչ-որ բաներ, responsive image-ների օգտագործումը, բաբշե HTML-ում սովորենք image tag-ը, չէ՞, դնել նկարների համար, բայց բաբշե picture-ը օգտագործելը ավելի գերադասելի է, որովհետև մենք իր մեջ կարող ենք սահմանենք էկրանի resolution-ների տարբեր չափերի համար, ինքը load-անի տարբեր չափի նկարներ, հա։ Ենթադրենք ես desktop-ի վրա load-եմ անում 3000 bit-ով նկար, բայց հեչ պարտադիր չի, որ 3000 bit մի հատ է mobile-ի համար load անեմ, հա, անիմաստ է դառնում։ Դրա համար picture tag-ը, որ օգտագործենք, ընդ է սահմանում ենք այս screen-երի դեպքում էս, դրա համար էս։ Ու image CDN-ները, որը լի շատ ակտուալ է ու գնալով դրա օգտագործումը տեսնում եմ շատանում է, որ caching են անում ու բացի այդ CDN-ները էլի այդ quality-ին գցելու հնարավորություն է տալի մեզ query parameter-երով եւ այլն, ոնց որ CDN օգտագործել էլի այնց շատ թույն բան է, պրակտիկա է։ Ու lazy load image-ները անելը, այստեղ մի հատ նայենք ոնց է lazy load-ը բաբշե արվում։ Ինչ ենք իրանից ներկայացնում, մենք initially load ենք անում մեր նկարի մի հատ շատ փոքր size, ասենք դաժե կարող 5-5-ի վրա մի հատ նկար load ենք ամենասկզբից որպես fallback, քանի դեռ ինքը viewport-ում չի հայտնվել, մենք այդ իր իսկական size-ը չենք load-ում, էլի, ու այսի սենց շատ ավոր մեծ սենց լավ ազդեցություն է ունենում performance-ի վրա, էլի, շատ տեղերից թվումա տեսած կլինեք էս, blur ենք անում, հա, այդ fallback նկարը, որտեվ 5-5-ի վրա նկարը, որ մեծացնենք, բանի պիտանի չի լինի, էլի, բայց մինչև հասկանալը, մինչև optimize անելը պետք է հասկանանք, թե որն է մեր largest content-ը, չէ՞։ Մենք գիտենք, հա, որ նկարը ենթադրենք, իրան ինչ-որ տարբերակներ ունենք, ոնց իրան optimize անենք։
But what we see good thing at my LCP over, my largest content over, Google at Chrome developer tool image ga performance tab. Performance tab image at IT capture analog, Naravora Imanala, and the test make timeline ga, U timeline Ivra Amena Chkorma LCP Graza, Iravra Sakmelov at Inket Merhama Patasan node Talisa, or Yan Carmen highlight hanging. Ու տեսնենք այս է մեր largest content-ը, արդեն հասկանանք ոնց ենք իրան optimize անելու։ Մյուս տարբերակը, որ կարանք optimize անենք, էլի մեր LCP-ի այդ արագությունը, հա ավելի արագ largest content-ը paint լինի, էդի differ անելն է non-critical CSS-ները, այսինքն այն CSS-ները, որ տվյալ պայն մեզ բաբշա անհրաժեշտ չի, հա, տվյալ պայն ինչ render-ը ա եղել դրա համար, իրանք կարանք delay-ով load անենք կամ առհասարակ load չանենք, որտև unused CSS ենք համարվում, իրան էլի պարզելը, թե որն է այդ non-critical CSS-ները, էլի Chrome-ի developer tool-երի մեջ կարակ գտնեք coverage բաժնում, ինքը եթե տեսնում եք, ստե կոդի մեջ տողերի վրա ցուցատված կարմիրով, դրանք այդ ոչ անհրաժեշտ CSS-ներն են, որ կարան հանգիստ ջնջվեն կամ delay արվեն։ Այս inline անել critical CSS-ները էլի տենց շատ տարածված ու լավ պրակտիկա է։ Մենք քանի որ գիտենք արդեն մեր largest content-ը ով է ու իրան ինչ CSS-ներ են անհրաժեշտ, որպեսզի ինքը սիրուն նկարվի, մենք կարանք այդ CSS-ները ոչ թե մի հատ առանձին file-ով load անենք, որը իրանից էլի մեծ ռեսուրս, ավելի մեծ ռեսուրս է, քան inject անենք այդ style-երը մեր head-ի մեջ։ Հա՞։ Որտեվ fetch անելը մի հատ թազա server-ին zapros-անելը CSS վերելը ավելի դժվար գործողություն է, քան միանգամից իրան inject անելը։ Նու դրա համար ստեղ մի քանի liber կան, որ կօգնի, հա, critical CSS եւ այլն։ Ու ես, եթե կարծում React անողները շատ կլինեն, դրա համար styled components կամ JSS օգտագործելը ավելի գերադասելի է, ես ինքս JSS եմ օգտագործում դրա համար։ Reduce ենք անում JavaScript-ի blocking time-ը։ Իրականում այս կոնտեքստում շատ բաներ, հա, կարանք հասկանանք այդ JavaScript blocking time-ը, որովհետև շատ պատճառներ կարա ունեն, հա, կարա մեր կոդը ուղակի ինչ-որ time complexity-ն մեծ լինի կամ այնտենց ինչ-որ ուրիշ պատճառներ, հա, case specific լինեն։ Դրա համար զուտ երկու բան, որ հաստատ կարելի է անել ու framework մակարդակով հիմնականում արվում է, այդ minification-ներն են JavaScript file-երի ու unused JavaScript-երի էլի delay անելը։ Ու իհարկե այս JavaScript-ի blocking-ի հետ կապված էլի կխոսենք։ Մեր հաջորդ web vital-ը first input delay կամ FID, ինչ է ինքը measure անում, այն պահը, թե երբ user-ը առաջին անգամ ինչ-որ interaction-ա կատարում մեր edge-ում, մինչև այն պահը, թե երբ է իրոք մեր edge-ը պատրաստ այդ interaction-ին response տալու, այսինքն երբ է ինքը կարում լսի, հա, որտեվ կարող է, չէ, ձեր այդ պատած լինի, մտնում եք էլ ցենց սիրուն նկարում է ամեն ինչը UI-ա CSS-ով, բացնի վրա click ենք անում, ոչ մի արձագանք էլի, ու դա շատ bad experience-ա ու Google-ը դրան վատանայում։ Հիմնական պատճառները էլի long մեծ JavaScript-ական execution այդ timer-ն է, մեծ bundle-ներ load անելն է, ու էլի նորից render blocking JavaScript-ը, հա, եթե դուք կնկատեք, էլի իրանք փող կապակցված են LCP-ի դեպքում, էլա, օրինակ render blocking JavaScript-ը վատ ազդեցություններ ունենում։ Հիմա, it's heavy JavaScript execution-ը, հա, երկու տարբերակ եկեք քննարկենք, մեկը, որ մեծ bundle-ներ load չանենք, այսինքն իրանք այդպես փոքր chunk-երի վերածենք նոր load անենք, մյուսը, եթե չունենք այդ տարբերակը ու մեծ ինչ-որ computation-ներ է արվում, դրա համար web worker-ները կարող դիտարկեք որպես լուծում, հա, որ մեր main thread-ը block չլինի։ Այսինքն ինչ է կատարվում էլի, եթե այնոր click ենք անում, չի լինում։ Քանի որ main thread-ը զբաղված է լինում, ոչ մի բան ինքը չի կարող էլ արձագանքի, հա, մեծ JavaScript-ն այդ բանը ինչ-որ execute եղած, իսկ web worker-ը զուտ մի հատ high level-ի ասեմ, ինքը մի հատ background-ում ուրիշ thread-ա տալի, որը ծանր գործողությունը կարա այդ thread-ում արվի, ու մեր main thread-ը block չլինի ուղղակի։ Code splitting-ը, հա, JavaScript-ի, որ ավելի շատ երևի հայտնի է lazy load-ը անել էլի JS code-երի, որ էլի
ահագին թեթևացնում է մեր կոդը այդ execution timer-ը, հա, եթե մենք on demand ենք load-անում, այսինքն էլի այն ինչը պետք չի չենք load-ում, հա, չանկերի ենք բաժանում, տվյալ պայն պետք էր load-եցինք։ Օրինակ այս example-ը, որ նայենք, ինչ առաջինի մեջ մի հատ մոդուլը ինքը import արել, հա, որը form-ի submission-ից պետք է այդ մոդուլի մեջ եղած մի հատ function կանչի։ Բայց հնարավոր է, չէ՞, որ object submit չել անելու user-ը այդ form-ը։ Ուտես դուս է գալի, մենք անիմաստ մի հատ մոդուլ ենք load արել, որը համարվում է unused CSS։ Երկրորդ տարբերակում այդ dynamic load-ն է աշխատում, հա, այսինքն հենց submission-ի ժամանակ մենք այդ import-ը անում ենք ու օգտագործում ենք։ Ու արդեն ոնց որ on demand մենք load-ում ենք դա, մեզ պետք կարող է պետք չի ինչին load ենք, էլի ամենասկզբից ոնց որ առաջին տարբերակումը։ Մի խոսքով dynamic import-ները էլի տենց լավ պրակտիկա է, որ միշտ պետք է օգտագործել։ Ու եթե տենց էլի իհարկե սա framework մակարդակով արվում է, հա, async ու defer անելը, բայց եթե դուք գրում եք տենց լրիվ մաքուր ձեր ձևերով ինչ որ բան, async ու defer օգտագործելը էլի տենց շատ լավ է, էլի ինքը delay անում է JavaScript-ը, asynchron-ա սկսում download անել, էլի լավ պրակտիկա է։ Հաջորդ web vital-ը core cumulative layout shift-ն է, բայց մինչև իրեն define անելը մի հատ զուտ էս gif-ը նայենք մի երկու անգամ։ Մի հատ է։ Ինչ է ստեղ կատարվում։ Մտել եք, ենթադրենք ինչ-որ մտ բլոգ post եք կարդում, հա, սկսել եմ կարդալ, հա, այնտեղ օրինակ էս պարագրաֆը, մեկ էոպ մի հատ նկարա գալի ու այդ shifting-ը առաջանում է։ Այսի էլի ներվայնացնող ինչ-որ բան է, որ այդ CLS-ը բան է, հենց այդ մետրիկան է, չափում է, թե user-ը քանի անգամ է մեր edge-ում unexpected layout shift-եր տեսել, ու բնականաբար ինչքան մեծ է, ինչքան շատ է տեսել, ինքը բանաձև ունի, հա, հաշվելու, այնքան էլի մեր բանը իջացնելու է UX-ի score-ը։ Հիմնական պատճառներն են նկարներ առանց dimension-ների, այդ embed-ներ դնել, iframe-ներ ունենալ առանց dimension-ների, dynamic inject եղած content-ները, մեկ է web font-երը կարանելի CLS-ի պատճառ հանդիսանան։ Մի հատ էլի հենց image-ների հետ կապված, հա, եկեք քննարկենք, բաբշե հին ժամանակներում ժող երբ որ հենա responsive design, responsive web page-երի գաղափարը չկար, հա, այսինքն մարդիկ edge-երը գրում էին զուտ desktop device-ների համար, օգտագործում էին image-ի width height attribute-ները։ Բայց հիմա պատկերացրեք, եթե մենք հիմա դա օգտագործենք, ֆիքսված, հա, ես փոքրացնեմ իմ էկրանը կամ ինչ-որ mobile-ով կմտնեմ, կտեսնեմ շուտ դուս եկած նկարը։ Հիմա արդեն սկսեցին դրա համար օգտագործել CSS-ով, չէ՞, width տալիս են ունենք 100%, որ ինքը palindrome-ը մնար իր wrapper-ի մեջ, հա, ինչ-որ սահմաններից դուրս չգար։ Բայց այս case-ում, երբ որ մենք CSS-ով ենք տալիս, հա, width 100%, նկարը մինչև դե նկարները ասինխրոնա չէ download արվում, մինչև download չարվեր, ինքը այդտեղ էլի իր համար չէր կարանալու պահեր։ Այսինքն ի՞նչ է դուրս գալի, նկարը download-եր լինելու ու էլի այդ layout shift-ը առաջանար, քանի որ մենք չենք fix-ել, թե ինքը ինչքան տեղ պետքա զբաղացնի։ Դրա համար տենց engineer-ները հասկացան, որ ավելի լավ է օգտագործել aspect ratio-ի գաղափարը, ու իր գաղափարը ասենց ասեմ, ինքը ասում է ինձ մի ասա, դու քո նկարը ինչ width height ունի fix-ված, այլ ինձ ասա իր հարաբերակցությունը։ Ենթադրենք 3-4-ի վրա նկարը, հա, ինքը այդտեղ արդեն իր համար կֆիքսի, ոնց որ այդ խնդիրը էլ չենք ունենա ոչ responsive-ի վրա, ոչ էլ։ Ու ովքեր այտենց նոր են, այս link-ը ես include-եմ արա aspect ratio-ի համար, որ calculate անեք այդ հարաբերակցությունը ու դնեք ձեր մոտ։ Ինքը CSS property հենց ունի aspect ratio, որ այդ հարաբերակցությունը կազմում է, ու մեր տեղը link-ը բան արդեն անում է, բայց հենց իմինն է CSS property-ի հետ կապված, հա, aspect ratio-ի պետքա զգուշ լներ իրան օգտագործելուց, որտեվ էլի browser support-ը ինքը այտենց քիչ է։ Բայց լավ news-ն էլ այնն է, որ կարա custom implementation անենք, հա, aspect ratio-ների Google padding-ներով տոկոսներով հնարավոր է լրիվ ստանալ aspect ratio-ի էֆեկտը առանց հենց այս property-ն օգտագործելու։ Ստեղ էլի ժող օրինակներ, բաբշե ինչ ձևով են, հա, այդ inject են լինում ու բրթում ա ոնց որ layout shift-ը առաջանում ա։ Ստեղ լուծում ա, հա, բաբշե ոնց պիտի լուծենք, հա, եթե ունենք dynamic inject լինող content։
պատկերացրեք, էլի ասինխրոն ձևով մենք ինչ որ էդեր ենք դնելու մեր էջում կամ բաներներ ենք դնելու, հա։ Լուծումը այն է, որ մենք պետք է միշտ ֆիքսված իրենց կոնտեյներները պահենք, այսինքն մենք ասենք, որ ստեղ ոնց որ գալու է մի բան նստի, հա, այսինքն ասինխրոն ձևով մետ գովազդ է գալու, դու իր համար տեղ հատկացրու, որ ոչ թե ինքը գովազդը գա միանգամից նստի ու ոնց էլի բրթի մեր կոնտենտին ու յուզերին ներվայնացնի։ Դրա համար միշտ այդ placeholder-ների պահը պահում ենք։ User scroll-ների ժամանակ էլի էս պահը կա, որ չգինեմ, էլի դինամիկ ձևով նոր կոնտենտը գալիս է, ֆութերը բրթում է ներքև, էլի այդ շատ վատ experience-ը։ Բայց հենց մի հատ ուրիշ պահ էլ կա, ենթադրենք մի հատ drop down ունեք, հա, որի click-ը շատ հաստատ տեսած կլինեք, էլ ինչ-որ բան է բացվում մեջը համապատասխան կոնտենտով։ Հիմա արդյոք դա չի համարվում layout shift, որտեվ էլի չէ, ինքը բացվում է ու մեր կոնտենտին բրթում է։ Էլի layout shift-ը всё же լինում է։ Այդ կարա համարի Google-ը որպես layout shift ու կարա չէ։ Ինչից է դա կախված, կախված է թե user-ի interaction-ից ինչքան ժամանակ հետո է դա կատարվելու, հա, այսինքն եթե մինչև 500 միլիվարկյան դա կատարվեց, էդի օքեյ է Google-ը ասում, որովհետև user-ը մինչև կեսվարկյան սպասում է, որ այդ layout shift-ը տեսնելու է, դրանից հետո արդեն մի քիչ unexpected կարող է իր համար լինի ու ոնց որ համարվի էլի bad experience։ Measuring tool-երից հա խոսանք, իրականում Lighthouse-ը կարելի է օգտագործել, հա, ոնց որ ենթադրենք արդեն developer-ը անում ենք կամ process-ի ժամանակ, ոնց հասկանանք բաբշի ինչ վիճակում է։ Lighthouse-ը կարող օգտագործեք Chrome-ի dev tool-երից, Chrome UX report, page speed insight, ես հիմնականում դրանք եմ օգտագործում։ Ու տենց։ So hard-set։ Հարցեր, Ժող ջան։ Ինձ հետաքրքրական չէ թուլեր, որ այդ վեբսայթերի հետո մենք ընդհանրում են զբաղվում, այսինքն դու իրանց տալիս ես, ու իրանք հենց այդ ձերշանց ինչ-որ գիտեմ, բոլորը թե մի մասը կարող ենք իրար հետ։ Ինձ հետաքրքրի դրանց արդյունքում էլի 94 հնարավոր է, ոնց են իրանք աշխատում։ Այսինքն ինչ-որ սերվիս է, որ ես իմ սայթը տալիս եմ, ասում եմ ինձ մոտ լավ։ Իրականում ես պատկերացնում եմ այդի sense, որ ելի ինչ-որ մի խումբ developer-ներ են, engineer-ներ են, ովքեր լավ հասկանում են sense բաներից, դուք իրանց կոդը պիտի տաք, իրանք այդ result-ները ստանան, էլի։ Ինչ-որ ծմեր հենց ավտոմատ է, ու կարող է ոչ բոլոր սայթերին, հա, ոնց ընդ թեմ web-ը հենց դեր կասնեմ, ո՞նց հենց այդպես ինչ-ի բանով են սպառվում, ուղղակի ցա դիքեր կարողանեն, էլի այդքան բարձրապահը։ Ես sense ասում չեմ կարծում, որ առանց կոդին ձերտալու կամ ինչ-որ ավտոմատ կերպով հնարավոր է ասենց ռիզալտների հասնել, որովհետև շատ case specific խնդիրներ կարելի է նույն CLS-ի դեպքում լուծել, նույն LCP շատ case specific, այսինքն ես չեմ կարա մի հատ ընդհանուր ինչ-որ լուծում դնեմ, կիրառեմ ու սա օքեյ լինի, էլի։ Բայց արդյոք Google-ը լավ բան կանի կամ այդ report-ը ինչ պլատֆորմում, կարող է իրանք իրաց պլատֆորմի վրա լավ report generation-ն ուղակի։ Իմ կարծիքը այն է, որ 99%-ով համոզված եմ, որ հնարավոր չի, էլի, ընդհանուր լուծում։ WordPress-ը մի քիչ այլ case-ա, բայց էլի 90 հաստատ չեն կարողանալու ստանան։ Ինքը հենց WordPress-ի ներսում կարող է ինչ-որ օպտիմիզացիաներ անում են, որ ընդհանուրը, բայց վստահ եմ 90 չեն։ Եթե դու իրան տվել ես 30%-ով, հաստատ 90 քեզ հետ չի տալու։ Մերսի։ Ուրիշ հարցեր, Ժող ջան։ Այս CSS-ի հետ կապված, օրինակ ես Google-ի հետ Facebook-ի ինտերակցիա մոդելը, ցույց տալիս, ինչ որ ժամանակում է, չէ՞, ինչը ասեմ նայում ու ցույց տալիս, ես user interaction-ի անդամ տարբերական հետո կարանս դիդրամ, ինքել։ Այնեն user interaction-ից առաջացած շինտերը իմ կարծիքով տենց, ինքը դուք մտա նորմալ դեպքում նա կարծում ես, մեզ բացում դասում։ Էդի ինչի կարա բացա։ Էդի եթե քո ակարդյոնը սխմելուց մի վարկյան հետո է բացում բաթնի, էդի վատ է, որովհետև մի վարկյան։ Էդի օքեյ է։ Չէ, հենց այդ էր խոսքը դրա մասին էր։ Ոնց։ Հա, հիմա ասեմ։ Ահա։ Սրա մասին է, չէ՞, խոսքը։
լոգիկան է նա, որ եթե դու սխփում ես, ուզում ես, հա, user-ը ուզում է տեսնի, մինչև 500 միլիվարկյանում է բաբշե user-ը սպասում տեսնի, ու դա օքեյ է։ Այսինքն 500 միլիվարկյանից հետո շարունակում է շիֆթինել։ Այդ շիֆթը եղավ, օքեյ է, ես սպասում եմ, ես user-ը կլիկ եմ արա, ոնց որ իմ համար սպասելի է, ես որ կարող եմ շիֆթ տեսնեմ ստեղ։ Եթե օրինակ մի վարկյան անոնց անիմացիա դեր պարտվի։ Չէ, արդեն չեղավ։ Մերսի։ Ոնց որ դու հարցուն եք։ Մի քիչ էլի սպեցիֆիկ է։ Վաբշե հնարավորինս արա այդ դինամիկ իմպորտները, եթե գիտես, որ ոչ բոլոր քեյսերում այդ կոմպոնենտը օգտագործվելու է, էլի։ Եթե օրինակ layout-ա, չէ, layout կոմպոնենտի ընդհանրենք ունես, մի քիչ իրան ճիշտ չի, չէ, դինամիկ իմպորտ անելը, որտեղ վստահ եմ, որ միշտ ինքը լինելու է, միշտ պետք է լինի, հենց user-ը մտավ, ինչ որ condition-ներից կախված չի, ինչ որ user-ի interaction-ներից կախված չի։ Բայց եթե օրինակ համել ունեմ մի հատ alert բլոկ, հա, որ ինչ-որ բանի մասին պետք է alert անի, ելնելով էլի դա ինչ-որ server-ից եկած մի response-ի, որ միշտ չի բացելու կամ փակելու, այդ կարող է դինամիկ import անենք, որովհետև կարող է լինի, կարող է չէ։ Եթե չէ, ինչի load-անեմ իրան, էլի միտքը է դա։ Այսինքն դու քեզ մի քանի հարց պետք է տաս, էլի, ինչով է դինամիկ import-ը օգտագործելը։ Եթե այսինքն մենք բալյուբում ստիպված ենք ինչ-որ բան կոմպոնենտ ցույց տալու, բայց չենք ուզում ինչը չտուժի։ Այսինքն մենք զարգացում ենք ինչ-որ հարցը։ Մի քիչ ճիշտ ասած չհասկացա հարցը։ Մենք ուզում ենք load ենք մի հատ կոմպոնենտ, հա, ինչի՞ց։ Որում կա վիդեո։ Ահա։ Որը փոխանցանալ կարող շատ հանգամանք չի լինի, որ քեզաբար ինչ-որ բան դասի։ Հա, հա, օքեյ, placeholder կարաս դնես, վիդեոյի օրինակ առաջին նկարը ինչա լինելու, այդ առաջին պատկերը զուտ կարաս որպես նկար իրան load-ես, հետո asynchron վիդեոն load, բալյուբում եթե դու վիդեո ես դնելու, էլ ինքը asynchron-ա load լինելու, էլի։ Կարաս նկար որպես fallback դնես, համը layout shift-ից կխուսափես։ Կամ skeleton-ներ են հիմա շատ դնում սիրուն loader-ները, որ էլի համ layout shift-երից է խուսափում, համը շատ trend-ային է, LinkedIn, Facebook սաղի մոտ կա դա։ Ուրիշ հարցեր, ժողով ջան։ Շո։ Մերսի։